որ հինգ անգամ մտնում է այդ սրիկանները, այդ կիսախելագար, այդ ապուշ ոստիկայ, այդ ոստիկանները, թող մի հատ էլ, ես որպես նախկին ոստիկան, թող մի հատ էլ ինձ կանչի իր մոտերի, այդ մեր հարգարժան լավ ոստիկանապետը, եթե նա լավ մարդ է, եթե նա իսկապես ժողովրդի համար գնում է մոմավարո, թող մի հատ կանչի ինձ իր մոտերի, 3 տարի է գնում եմ իր մոտ, ինձ չի հաջողվում, ամենախամ իրեն ընդունելու չան օրը, ինձ մի հատ ապուշ մի սրիկա ոստիկան է ընդունում, որն էլ աշխատում է իրեն համակարգում, որպես իրավաբանական հարցերով զբաղվող վարչության պետ, հողերս գա էպսի վարչության պետի գտին է, էպսի ոստիկանապետին է, ուզում եմ հանդիպեմ ոստիկանապետին, ասեմ, որ քո աշխատողները ազնիվ մարդիկ չէ, սրիկանները, հանցագործները, կատարված հանցագործությունը թաքցնողները, 11 թվին է այդ դեպքը կատարվել Չամբարակ քաղաքում, որ ոստիկանները գնացել են մի խեղճ ազատը, մի զոհված ազատը մարդիկի տուն է մտել, դրա տունը խուզարկել, էլ ինչեր ասել, այդ խեշկնոց գլխին չեն սարքել, ինչեր ու նյութերնել, հաղորդված քրեական դեպքն էլ անհիմն կարգով մերժի, և հիմա այդ դեպքը պաշտպանում է իր մոտի աշխատող սրիկա ոստիկանները։ Ինչ պատճառաբանությամբ են խուզարկել ազատամարտիկ։ Ինչի մարդ են խուզարկել այդ ազատամարտիկի, իբր թե այդ ազատամարտիկի մայրը իրեն բնակարանից ինքնաթոր օղի է վաճառում բաժակներով, որ այդ մարդը շատ փող ունի, զոհված ազատամարտիկի մայրը, որ տեղն իմանան, որ գնան այդ մարդն կողոպտեն իրեն ոստիկանները, այդ մեր ոստիկանում պետը այդ սիլավ մարդը։